Այստեղ կորնից օր հատվածում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանապահների տեղակայման կետերի ճշգրտման ուղղությամբ աշխատանքներից հետո իրավիճակը որոշակյորեն բարելավվել է։ Նման տեղեկատվություն այսօր կառավարության նիստի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասաց, հստակեցնելով նշյալ հատվածի մասնավորապես 12 կիլոմետրից 7 կիլոմետրում տեղակայման կետերը հստակեցված են, 5 կիլոմետրի վերաբերյալ էլ աշխատանքները շարունակվում են։ Մինչ այդ սահմանի նշված հատվածի ամիջական պահպանություն չէ իրականացվում ոչ Հայաստանի, ոչ Ադրբեջանի կողմից։ Նախորդ տարի ձեռք բերված պայմանավորվածության համաձայն Լաչինի միջանցքի ժամանակավոր երթուղին ապահովելու համար։ Եվ ահա սահմանի ամիջական պահպանության ստանձման ժամանակ, ինչպես հայտնի է, որոշակի խնդիրներ են առաջացել, ինչի մասին տեղեկացրել էր ազգային անվտանգության ծառայությունը։ Ռազմական փորձագետ Վիտալի Մանգասարյանի համոզմամբ կառավարության նիստի ժամանակ վարչապետ Փաշինյանն ըստեյության հաստատեց ազգային անվտանգության ծառայության կողմից տարածված տեղեկատվությունն առ այն, որ ադրբեջանական կողմի հետ քարտեզների տարընթերցումներ են տեղի ունեցել ու հակառակորդը 100-ից 300 մետր առաջ է եկել դեպի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Նիկոլ Փաշինյանը չի նշում, թե ինչ նշանակում է հաստակեցումները, արդյոք թշնամին վերադարձել է ելման դիրքեր, կամ արդյոք նրանք մեզ, այսպես ասած, համոզել են, որ այդ դիրքերը պետք է իրենց տիրապետության տակ լինեն, և մենք ընդհանուր առմամբ ընդունել ենք այս հստակեցումները, քանի որ այդ հատվածից, մասնարապես տեղյուղից եկող տեղեկատվությունը լրիվ հակառակն է պնդում, տեղի բնակիչները տարբեր առիթներով հրապարակային հայտարություններով են հանդես եկել և նշենեմ, որ ոչ մի հետ քաշում տեղի չի ունեցել։ Մեր զրուցակիցը զարմանում է, ինչպես է Փաշինյանը նման պնդում անում, երբ տեղյուղից մեզ հասնող տեղեկատվությունը բոլորովին հակառակի մասին է վկայում, ու տեղաբնակները վստահաբար ասում են, թե հակառակորդը մետր անգամ հետ չի քաշվել։ Մանգասարյանի համար վիճահարույց է նաև Փաշինյանի մեկ այլ հայտարարություն նույնպես, այն է, երբ ասում է, որ Հայաստանն այժմ դեմ է էսկալացիային, ստացվում է, թե նախկինում կողմ է եղել, իսկ նման հայտարարություն անելը մի շարք հարցեր է առաջացնում։ Նման բարձր մակարդակով նման օրինակ հայտարարություն է տեղի ունենում, ապա առնվազն հարց է առաջանում, թե երբ է Հայաստանի Հանրապետությունը այնպիսի քաղաքականություն վարել, որ միտված լինի էսկալացիային, և ընդհանուր առմամբ ինչ է այս ամեն ինչը նշանակում, մինչև որտեղ պետք է Հայաստանի Հանրապետությունը հանդուրժի Ադրբեջանի այս նման օրինակ սանձարձակումները, որտեղ այդ կարմիր գիծը, որտեղից մենք հասկանալու ենք, որ այլևս հակառակորդին պետք է իրեն համարժեք լեզվով հակառակորդի հետ պետք է խոսենք։ Կառավարության այսօրվա նիստի ժամանակ Փաշինյանը նաև տարածաշրջանը պայթեցնել փորձող շահագրգիռ ուժերի մասին ակնարկեց, իհարկե չպարզաբանելով, թե ինչ ուժերի մասին է խոսքը։ Մեր զրուցակիցը ենթադրում է, որ երկրի ղեկավարը թուրք-ադրբեջանական տանդեմի ու նրանց սատարող այլ ուժերին կարող էր նկատի ունենալ։ Բայց այստեղ մենք պետք է ելնենք այն կանխավարկածից, որ եթե առնվազն չգիտենք, թե որ ուժերն են այդ շահագրգիռ ուժերը, որոնք փորձում են պայթեցնել տարածաշրջանը, ապա գոնե պետք է կարողանանք իդենտիֆիկացնել այն որ ուժերն են, որոնք չեն ցանկանում տարածաշրջանը պայթի։ Իմ գնահատմամբ այդ ուժերից մեկը առնվազն Իրանի Իսլամական Հանրապետությունն է, և ստեղ հարց է առաջանում, թե մենք ինչ գործողություններ ենք անում, ինչ քայլեր ենք կատարում Իրանի տեղ համատեղ, Իրանի հետ համատեղ, որպեսզի չկարողա թույլ չտանք նման զարգացումները։ Առնվազն տեսանելի դաշտում նման քայլեր այս պահի դրությամբ տեսանելի չեն։ Սևակ Վարդումյան, Հրապարակ TV.